կարող է վտանգ ստեղծել Էդգար Մովսեսյան, փոխանցում տուգանային հրապարակ Էզակուասին, չկարողացավ հասնել այս գնդակին, սա հարված էր դարպասին, բայց անհայտ ավակի թևկապն է կրում, սպատառուն է հարվածում անի ֆուտբոլիստները, բայց ի վերջո բաժին է հասնում նրանց գնդակը վաղ Արտուի մարզավիճակները իհարկե վտանգավոր է հիմա Վանը գրում արված հերացնում են գնդակը արդյունքները եւ քվեարկությանը մասնակցելու համար վտանգավոր գրող է ձեռնարկել Նոան փոխանցում հարված մշտապես Ալեշանդր Օլիվերյանը վտանգավոր է եւ բացված է հաշիվը Ով է դառնում գոլի հեղինակ Մաքսիմ Մայրովիչ 27-րդ րոպեին բացում է հաշիվը ուղակի անգործության մատնեցին Վանի պաշտպանությանը ճիշտ եւ կարճ փոխանցումներով տեսնենք հիմա կրկնապատկերը այստեղ Բենիկ Հովանեսյանը եզրային նետումով սկսեց Ալեշանդր Օլիվերա այստեղ Արտյոմ Սիմոնյան եւ այսքանը Ամեն ինչ շատ հեշտ, պարզ ու շատ արդյունավետ։ Ահա, մեկ փոխանցում, երկրորդ փոխանցումը եւ այստեղ ոչ։ Ահա, տես արբերությունը հետ բերելու համար Ալաշկերտը հասցրեց։ Սիմոնյանը շուտով նույնպես կմոտենա հարվածը հետևում։ Դել առաջ է շարժվում կա նրա առջև տարածություն, հասցնում է գնդակը սպատառուին, վերջինս հարվածում է։ Թողնում է գնդակը Մայրովիչին, փոխանցում տուգանային հրապարակ արգի։ Կրկին Նոան է գրոհում։ Տուգանային հրապարակում է գնդակը, բայց Սեսյանը ստացավ գնդակը, կանգնեցրեց եւ մի անգամից հարվածեց մեկ ֆուտբոլիստի սխալ։ Վտանգավոր է այստեղ, անում Վանը իրոք շատ մեծ ճնշում պարտադրել մրցակցի պաշտպանության դիմաց, հիմա վտանգավոր է, բայց ցանկություն, բայց այդ ցանկությունը ռեալիզացնել առայժմ չի ստացվում Մայրովիչ փոխանցում սպատառուին շատում Արարատ Հովանեսյան հարվածում է Հովանեսյանը այնից հետո երևի դա տեղի ունենա փոխանցում տուգանային հրապարակ հարված դա միացում մնում է արդեն գրոյի եզրափակիչ հարվածում հատվածում լավ գործել փոխանցում տուգանային հրապարակ հարված Այնքան էլ շատ միավորներ չի կարողանում վաստակել, վտանգավոր է, փրկում է այստեղ Հենրի Ավաքյանը, վտանգը չի ավարտվել մինչև Մովին, փոխանցում Մանասյանին, Կուասի, հիանալի պահ է Մովսեսյան, դարպասաձողն է փրկում Գիտեք, Զենիթի Սանե Սիմոնյանը ժամանակին Ցյուրիխի կազմում էր շվեցարական, վտանգավոր է այստեղ Գրում է Վանը, Մանասյանը ստանում է գնդակը եւ միթե սա 11 մետր երկրպագուների գնահատականին, ինչպես նաեւ մասնագետների գնահատականին, իսկ հիմա բավականին Փոխանցում տուգանային հրապարակ, վտանգավոր է։ Տեղափոխում են ձախ եզր Էդգար Մովսեսյան, փոխանցում տուգանային հրապարակ, սա իհարկե կան